Վերջերս մամլում հրապարակում էր տարածվել, որ ԲՑԺ պատվաստման արդյունքում մոտ 30 երեխա հոսպիտալացվել է։ Նշենք, որ ԲՑԺ պատվաստումները երեխաների շրջանում կանխարգելում են տուբերկուլոզի, հատկապես ծանր ձևերի առաջացումը, որոնց արդյունքում զարգանում են ծանր բարդություններ, այդ թվում հաշմանդամություն, մահ։ Այն իրականացվում է ծննդատներում 24-ից 48 ժամվա ընթացքում։ Իմունականխարգելման ազգային ծրագրի ղեկավար Գայանե Սահակյանն Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում նշում է, որ պատվաստումները արդյունքում բարդություններ ունեցել է ոչ թե 30, այլ 12 երեխա։ Տարեկան մենք ունենում ենք առնվազն 40,000 նորածնի պատվաստում ԲՑԺ պատվաստումներից և կոնկրետ այս պատվաստանյութով, դանիական արտադրության պատվաստանյութով արդեն շուրջ 30,000 պատվաստում է կատարվել։ Ու 30,000 պատվաստումից հետո ուրեմն արձանագրված 12 բուժման դեպքերը լրի վիճակագրության մեջ տեղավորվում են։ Սա մասնայական երևույթ չի, սա առաջանում է որոշ երեխաների մոտ։ Սահակյանի խոսքով բարդություններ ունեցող երեխաներին առողջապահության նախարարի հրամանի համաձայն ուղեգրել են հանրապետական հակատուբերկուլոզային դիսպանսեր հիվանդանոցի մանկաբուժական բաժանմունք, սակայն նրա հավաստմամբ դա բնավ չի նշանակում, որ երեխաները հիվանդ են տուբերկուլոզով և ստանում են բուժում տուբերկուլոզի դեմ։ Սա կանխարգելիչ բուժում է, սա նպատակ չի հետապնդում տուբերկուլոզի բուժման, ինչպես մամուլում տարածվել է։ Մեծ ամասամբ երեխաներին ուղղ հետ են ուղարկում իրենց տեղամասերը, այսինքն պոլիկլինիկաները եւ այլն, առանց որևէ բուժական միջամտության։ Սահակյանը նշում է, որ սա տուբերկուլոզ չէ ու տուբերկուլոզի բուժում չեն իրականացրել, սակայն չի հերքում, որ սխալ բուժման դեպքեր այնուամենայնիվ գրանցվել են։ Մենք ունենք դեպքեր, որ կտրվածք է արվել երեխային, որ ընդհանրապես կարիքը չկար դրա կտրվածք անելու։ Այսպիսի դեպքերը մենք պետք է կարողանանք, որպեսզի ծնողը հասկանա, մասնագետը հասկանա, որ սա սպասելի ռեակցիա է և պետք չի կատարել նման միջամտություն։ Ոչ թե սա մեծ խախտում է, պետք է կտրվածք չարվեր, այտեսեք երեխայի վիճակը վատացա, որտև կտրվածք արեց, չէ, քավլիսի, ես դա չեմ ուզում ասել, ուզում եմ ասեմ, որ անգամ արտաքին միջամտություն, եթե չարվեր երեխային, սա վերջը, լավացող պրոցեսը չի տանում վիճակի վատթարացման։ Իսկ անդրադառնալով պատվաստանյութի տեսակին, Սահակյանը նշեց, որ այն ներմուծված է Դանիայից և առաջին անգամ չէ, որ կիրառվում է Հայաստանում։ Նույն էս դանիական արտադրության պատվաստանյութը մենք օգտագործել ենք նաև 2001-2004 թվականներին։ Այստեղ խնդիրը այլ է, նոր սերնդի վակցինա է սա։ Նոր սերնդի վակցինա և սրանք իմունոգենությունը պաշտպանողական հատկանիշներ ավելացնելու համար որոշակի փոփոխություն է եղել պատվաստանյութի հետ։ Իսկ ինչ վերաբերում է որակին, Սահակյանը հավաստիացրեց, որ ներկրվում են միայն ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի կողմից իրաշխավորված պատվաստանյութեր։ Պատվաստանյութը ենթարկվում է լաբորատոր քննության մի քանի էգապում, մի քանի փուլում, արտադրանքի մի քանի փուլում և արտադրության վերջում և նաև ընթացքում պարբերաբար, եթե այդ պատվաստանյութը չունենար սերտիֆիկատ, ուղղակի հիմնիսեպը չէր առաջարկի։ Հանրապետական հակատուբերկուլոզային դիսպանսեր հիվանդանոցի մանկական բաժանմունքի վարիչ Անի Ուղումյանը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում նշեց, որ հունվար-փետրվար ամիսներին իրենց մոտ գրանցվել է 12 դեպք, այս պահին իրենց մոտ բուժում են ստանում 2 երեխա։ Հետազոտման փուլում են գտնվում, նրանց մոտ կան շատ փոքրիկ ավշահանգույցներ ձախ անոթրափոսի շրջանում, որոնք առայժմ գտնվում են դինամիկ հսկողության ներքո։ Խնդրի շուրջ մայրերի մոտ ստեղծված խուճապը բանախոսներս համարեցին լրատվամիջոցների կողմից սխալ լուսաբանման արդյունք։